Թուրքիայի արտաքին գործերի նախարարը այսօր բացահայտ հայտարարել է, որ առաջիկա ընտրությունների ժամանակ իրենք աջակցելու են իրենց Նիկոլ Փաշինյանին։ Սա ուղղակի միջամտություն է Հայաստանի ներքին կյանքին եւ ներքին գործերին։ Այս միջամտության պահից անցել է մի քանի ժամ, եւ որևէ պետական գերատեսչություն, որևէ նիկոլական ֆեյք, որևէ նիկոլական բանդայի ներկայացուցիչ, իհարկե, այս հայտարարությանը չի արձագանքի։ Եվ իհարկե սրան չի անդրադառնա արտաքին գործերի նախարարությունում նստած Օմեգան։ Ձեզ հիշեցնեմ, որ նմանօրինակ հայտարարություն արվել էր նաև 2020 թվականի պատերազմից հետո, երբ հայ ժողովուրդը ոտքի էր կանգնել եւ ուզում էր հեռացնել Նիկոլին։ Թուրքիան էլի ամենաբարձր մակարդակով սպառնաց հայ ժողովրդին ձեռք չտալ իրենց Նիկոլին։ Ինչպես 2018 թվականի իշխանազավթման առաջին օրերից Թուրքիան ու Ադրբեջանը սեփական խոստովանությամբ մինչ օրս շարունակում են պահապանը լինել իշխանազավթ Նիկոլի իշխանությանը, պահելով նրան հայ ժողովրդի դեմ, օգտագործելով նրան հայ ժողովրդի դեմ հենց Երևանի կենտրոնում։